Իհարկե բարինն ձեզ սիրելի հերոստադիտողներ։ Իհարկե ուրախ եմ մեր ժամադրությանը եւ իհարկե վստահ եմ, որ դուք չեք ուշացել ժամադրությունից եւ հիմա դիտում եք Արթուր Էլբակյանը ժամադրում է հաղորդաշարի հերթական թողարկումը։ Մինչ հաղորդման բուն նյութին անցնելը ուզում եմ ուրախությամբ բարձրաձայնել եւ հիշեցնել իմ հաղորդման երկու գործընկերների, երկու կազմակերպությունների անունները՝ Մանիտուն եւ Երևան Printing։ Մանիտուն դրամական փոխանցումներ, ձեր ֆինանսական կամուրջը դեպի հայրենիք, այցելեք Գլենդելի Պասադինայի Հոլիվուդի կամ Նորթ Հոլիվուդի կենտրոն եւ ձեր առաջին փոխանցումը դեպի Հայաստան կատարեք անվճար։ Մանիտուն դրամական փոխանցումներ, արագ, վստահելի եւ մատչելի։ 1985 թվականից սկսած Երևան Printing դապահովում է տպագրության բարձրագույն ոլորտ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 81-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing։ Մանիտուն կազմակերպությունը ձեզ կօգնի, որպեսզի դուք կարողանաք ապահով փոխանցել գումարներ հայրենիք ձեր հարազատներին, իսկ Երևան Printing կազմակերպությունը կօգնի ձեզ որակով եւ կարեւոր խոսք եմ ասում, ճիշտ ժամանակին տպագրել ձեր ուզած նյութերը այդ տպարանում։ Այսօր խոսելու եմ Էլվինա Մակարյանի մասին։ Այս երգչուհու մասին շատ առասպելներ են հյուսվել։ Այս երգչուհու մասին ժամանակին շատ է խոսվել եւ մինչեւ օրս խոսվում է։ Շատ շատերին թե այն ժամանակ եւ թե այսօր այդպես էլ հանգիստ չտվեց նրա Էլվինայի տաղանդը եւ նրա վառ անհատականություն լինելը։ Առաջ անցնելով ասեմ, որ միշտ սիրել եմ Էլվինայի աշխարը, որ արտահայտվում էր իր ստեղծագործություններում եւ հիմա էլ, երբ նա չկա, հաճախ վերադառնում եմ այդ աշխար, ոչ միայն լսելու նրա երգերը եւ նրա երաժշտությունը եւ հիանալու նրա կատարումներով, այլ նաեւ հասկանալու համար, թե կյանքում ինչ կռիվ էր տալիս Էլվինան։ Իսկ նրա կռիվը մեծ էր։ Ու ինձ հիմա, չգիտես ինչու, թվում է անվերջանալի կռիվ էր։ Thank you.
Շատ մտերիմ չեմ եղել երգչուհու հետ, բայց ամեն անգամ հանդիպելիս մտերմության զգացողությունը միշտ եղել է, որ իհարկե գալիս էր իրենից։ Էլվինայի առաջին երգը, կատարումը, որ ես լսել եմ, եղել է «Ուրեք տղաներ, որ ելակ մարտի» երգը։ Տեսել եւ լսել եմ հեռուստատեսությամբ, երբ դեռ փոքր էի։ Եվ այդ երգը ինձ վրա մեծ տպավորություն է թողել։ Իսկական էր Էլվինան։ Ու շատ հեղափոխական։ Արև լույս և սեր ու ծաղիկ, բայց նաև կա փուշ, մահ ու փոթորիկ, սրտում մեր գարուն է միշտ, սերը ու խայտանք, բայց նաև կա վիշտ, ցավ ու ահազանք, ուրեք տղաներ, որ ելակ մարտի, ինչու կյանքուս էր, դարձան մահվեր ձերքով, դե մարդի։ Օչենք թողնի վարվի, մի նոր հրդե կրվի, որ ինչ եղաց ես հետ, մեզ հետ էլ կատարվի։ Օչենք թողնի վարվի, մի նոր հրդե կրվի, որ ինչ եղաց ես հետ, մեզ հետ էլ կատարվի։ Դարադիրամ դիրամ դիրա, դարադիրամ դիրամ դիրա, դարադիրամ դիրամ դիրա, դարադիրամ դադամ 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 դիրա, դարադիրամ դիրամ դիրա, դարադիրամ դադամ դիրա, դարադիրամ դադամ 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 Մարդիկան անթիվ հիմա, բայց չկան նրանք, որ մարդկանց համար կյանք են սոհել տանք, ամեն տեղ համբույրում սեր և բախտ ու հուրեր, բայց ամեն այս դուք չեք տեսնի էլ, ուրեք տղաներ, որ ելակ մարդի, ինչու կյանք ուսեր, դարձան մահ ավեր ձերքով, դե մարդի։ Օժենք զողնի վարվի, մի նոր հրդե կրվի, որ ինչ եղավ ձեզ հետ, մեզ հետ էլ կատարվի։ Օժենք զողնի վարվի, մի նոր հրդե կրվի, որ ինչ եղավ ձեզ հետ, մեզ հետ էլ կատարվի։ Դարադիրամ դիրամ դիրա, դարադիրամ դիրամ դիրա, դարադիրամ դիրամ դիրա, դարադիրամ դադամ դադամ դարադիրամ դիրամ դիրա, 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 դարադիրամ դիրամ դիրա,
Ասում են պատահական ոչինչ չի լինում։ Օրերից մի օր Երևանի դրամատիկական թատրոնում, ուր ծնողներիս հետ հրավիրված էի նոր ներկայացման, փակ դիտման, հանդիպեցի Էլվինա Մակարյանին։ Նա էլ էր հրավիրվածների մեջ և նստած էր իմ կողքին։ Ղափլանյանի բեմադրությունն էր և ներկայացման մեջ հանկարծ հնչեց ֆրանսերեն մի երգ, տանգո։ Դժվար չէր կրայել, որ կատարողը Էլվինա Մակարյանն էր։ Ես մերթ նայում էի այդ իրայության տակ բեմում պարողներին, մերթ գողտու նայում էի Էլվինայի դեմքին։ Ժպտում էր։ Երբ ներկայացման այդ կտորը ավարտվեց, բոլորը ծափահարեցին։ Ղափլանյանը, որ նստած էր դահլիճում ռեժիսորական սեղանի մոտ, թեքվեց դեպի Էլվինան և իր ծափահարությունները ուղղեց նրան։ Նույնը արեց և հանդիսատեսը, և ինձ թվաց, որ ներկայացումը ասես մի քանի ակնթարթ կանգ առավ։ Ներկայացման ավարտից հետո ես բախտ ունեցա անձամբ ծանոթանալ Էլվինայի հետ։ Հիմա եկեք Էլվինայի կատարմամբ լսենք այդ երգը, տանգո։ Երգում է Էլվինա Մակարյանը ֆրանսերեն։ Vers la chanson dans son tango de Paris, toi mon cœur, mon beau Paris. La danse des joies est jouissance, jouissance. Tango d'amour, tango de pleurs, tango d'adieu. Mon Paris, tu danses avec moi. Dansez, messieurs, dansez, madame. Encore une fois, tango de Paris. Et moi, je chante mon amour. Amour, charme en Paris. La danse des joies est jouissance, jouissance. Tango d'amour, tango de pleurs, tango d'adieu. Tu es ma vie et mon amour, je n'aime que toi. Mon Paris, tu danses avec moi. Dansez, messieurs, dansez. Encore une fois, tango de Paris. Et moi je chante de mon amour. Éternel, éternel. Paris d'amour et charmant Paris. Voilà. Մանիտուն դրամական փոխանցումներ, ձեր ֆինանսական կամուրջը դեպի հայրենիք, այցելեք Գլենդելի Պասադինայի Հոլիվուդի կամ Նորթ Հոլիվուդի կենտրոն և ձեր առաջին փոխանցումը դեպի Հայաստան կատարեք անվճար։ Մանիտուն դրամական փոխանցումներ, արագ, վստահելի և մատչելի։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net Yerevan Printing
Ասեմ, որ ես երբեք առիթը բաց չէի թողնում եւ Երևանում միշտ հաճախում էի լսելու Էրվինա Մակարյանի կատարումները։ Իսկապես լավն էր եւ միշտ որոնումների մեջ էր։ Խորհրդային տարիներին երգիչները պայքարում էին երգելու իրավունքի համար, իսկ Էրվինա Մակարյանը երգելու ձևի, ոճի եւ թեմատիկայի համար։ Նրան դրսում հավանում էին եւ հավանում էին շատ։ Փարիվերդիևից սկսած մինչև Արամ Խաչատրյան։ Էրվինայի բազում հաջողությունները խորհրդային երկրում եւ այլ երկրների ծրավերները եւ հաղթանակները անտարբեր չէին կարող թողնել շատ շատերին, այսինքն նրա թշնամիներին։ Եվ հայրենիքում սկսվեց արշավ Էրվինայի դեմ։ Ինձ մոտ պատնեշ էր շատ երկար ժամանակ, իմ կյանքը ուղղակի կյանքը չէ, իմ արվեստը պատնեշի ետևում էր։ Եվ այդ պատնեշն էր, որ ստեղծել էին այն անձիկ, այն մարդիկ, որոնք ուղղակի պարզապես իրենց քմահաճույքով, շարժվելով ըստ իրենց պահանջներից ելնելով, ոչ մի ձևի հաշվի չառնելով ժողովրդի ցանկությունը, ժողովրդի սերը իմ նկատմամբ, անում էին, այսինքն ստեղծում էին այն մտնոլորտը, որը ոչ չէր տրվում ինձ ոչ մի հնարավորություն անել այն, ինչ որ ես այսօր օրը կարողանում եմ անել։ Այն, ինչ ԽՍՀՄ պետհամերգը ինձ համար արեց, ես երբեք չեմ մոռանա, գրում է Էրվինան։ Շատ շնորհակալ եմ նրանց։ Հենց պետհամերգի ռեֆերենտների շնորհիվ աշխարհով շրջագայել եմ ու իմ մասին շատ երկրներում իմացել են։ Հայաստանին, որ մնար, Երևանի չէին թողնի ոտքս դուրս գցեի, այնպիսի օրն էին գցում ինձ։ Հերուստապետկոմի նախագահից սկսած, վերջացրած Կոմկուսի կենտկոմով հալածում էին։ Կոմկուսի կենտկոմը փաստորեն տնային կալանքի է ենթարկում նրան, վճարելով աշխատավարձ աշխատանքի չգնալու պայմանով։ Սակայն նույնիսկ այդ տարիներին Էրվինան չի դադարել ստեղծագործել։ Thank you.
Ելվինան հեռացավ Հայաստանից և կրկին վերադարձավ 1990-ականների ժամանակ։ Հենց այդ ցուրտ ու մութ տարիներին հանդիպեցի նրան։ Ես այդ ժամանակ ստեղծել էի իմ թատրոնը, թատրոն 13, և նույն հարկի տակ ստեղծել էի ջազ ակումբ։ Հրավիրեցի Ելվինային, եկավ, աննկատ նստեց մի անկյունում, լսեց, և երբ դահլիճը դատարկվեց, միասին դուրս եկանք և երկար զբոսնում ենք Երևանի այն ժամանակ դատարկ փողոցներով։ Ես գիժ եմ, ու լավ է, որ մի գիժ էլ կա մեր քաղաքում, Ելվինան ասաց ինձ, այսինքն խոսքերը հասցեագրված էին ինձ։ Նա շատ ուրախ էր, որ այդ ժամանակ, այդ մութուցուր տարիներին գործում էր և թատրոն, և ջազ ակումբ։ Մենք շատ բաների զրուցեցինք, անգամ որոշեցինք միասին համագործակցել։ Ելինան շատ էր ուզում բացի երգելուց նաև իրեն փորձել որպես դերասան, խաղալ բեմի վրա։ Ես իհարկե առիթը չէի կարող բաց թողնել և իրեն առաջարկեցի մի պիես, որտեղ կարող էր և խաղալ, և երգել։ Այդ պիեսը լինելու էր ըստ մեզ, ըստ ինձ, Ելվինա Մակարյանի իսկական բենեֆիսը։ Սակայն ցավոք սրտի Ելվինա Մակարյանը կրկին հեռացավ Հայաստանից, և մենք այլևս չտեսնվեցինք։ Մեկ անգամ միայն հեռախոսով խոսել եմ իր հետ, խոստացավ, որ հնարավոր է վերադառնա և մենք կհամագործակցենք, բայց ճակատագիրը որոշեց այլ կերպ։ Այնուամենայնիվ, սիրել եմ և սիրում եմ Ելվինա Մակարյանի աշխարը և նրա կատարումները։ Հիմա վայելենք ևս մեկ տեսահոլովակ։ Շատ եմ սիրում այս գործը։ Հիշում ես դու քաղաքը մեր, հիշում ես դու փողոցը մեր, ինչ հարազատ մոտիկ բարի դեմքեր, թողել ենք մենք այնտեղ թախծոտ աչքեր, մեղմիկ հայացք, սեր առաջի խոհեր անցած, մի ամիտ պայցար սիրուն հուշեր երազեր կյանքում էր, ինչ գարում էր ու աշում էր անցան այնտեղ, ինչ հեքատներ ու հրաշքներ եղան այնտեղ, մի ագան կրկնելի չկնախ մեր Երևան, կյանքի գարում ես հավիտյան, սրտիս այգին չի կանաչում, արևը վար չի տաքացնում, անգամ աշում ես տեղ ուներ չում, մեր դու անվերջանալ
երկաթներ ու հերաշքներ եղան այնտեղ, միական կրկնելի չկնաղ մեր Երևան, կյանքի գարում ես հավիտյան, դու միշտ կապրես մեր սերտերում. Կանցնեն սիրո անհոգ պահեր, կանցնեն կյանքի ջահեր օրեր, միայն դու միշտ կապրես մեր մտքում, կանցնեն սիրո անհոգ պահեր, կանցնեն կյանքի ջահեր օրեր, միայն դու միշտ կապրես մեր հոգում. Եվ այսպես հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Ուզում եմ հիշեցնել իմ հաղորդման գործընկեր կազմակերպությունների անունները՝ Մանիտուն և Երևան Printing։ Եվ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որ շուշացաք ժամադրությունից և այս հատվածը անցկացրեցիք ինձ հետ։ Ինձ մնում է միայն ձեզ ասել բարինն ձեզ, սիրելի բարեկամներ, և շեշտել ձեր հետ էր Արթուր Էլբակյանը։ Մանիտուն դրամական փոխանցումներ, ձեր ֆինանսական կամուրջը դեպի հայրենիք, այցելեք Գլենդելի Պասադինայի Հոլիվուդի կամ Նորթ Հոլիվուդի կենտրոն և ձեր առաջին փոխանցումը դեպի Հայաստան կատարեք անվճար։ Մանիտուն դրամական փոխանցումներ, արագ, վստահելի և մատչելի։ 1985 թվականից սկսած Երևան Printing դապահովում է տպագրության բարձրանուն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու, հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing